Դյութիչ Մուզիկան, բելառուսական հեքիաթ։ Աշխարհիս երեսին ապրում էր մի տղա։ Վրան որ նայեիր, մի առանձին աչքի ընկնող բան չուներ, ոչ խելքն էր կտրուկ, ոչ գործով էր ճարպիկ։ Բայց այ, սրինգ նվագելու կամ որևէ ուրիշ բան նվագելու մեջ մեծ վարպետ էր։ Դրա համար էլ մարդիկ նրա անունը դրել էին Մուզիկա։ Իսկ նրա իսկական անունը, որ տվել էին նրան հայրն ու մայրը, բոլորովին մոռացվել էր։ Երբ նա դեռ փոքր պատանի էր, նրան ուղարկում էին եզներ արածացնելու։ Նա ծառի ճյուղից իր համար սրինգ էր շինում ու այնպես նվագում, որ եզները, որ եզներ են, նրանք էլ արոտը թողած կանգնում էին, ականջները կախած լսում, ասես կախարդված լինեին։ Պատահում էր, որ Մուզիկան գիշերն էր գնում լծկան պահելու։ Ամառվա օր է, տաք երեկո։ Ջահել տղերքն ու աղջիկները լծկանը բերում են անտառ, սկսվում է երգ ու խաղը, պար ու ծիծաղը։ Դե պարզ բան է, ջահելություն է, ջահելները միշտ են ուրախ։ Բայց հենց որ Մուզիկան սկսում էր իր սրինգը նվագել, բոլորը միանգամից լռում են, անշարժանում, ասես մի ինչ-որ քաղցրություն է ծորում նրանց սիրտը, ասես մի ինչ-որ ուժ վերցնում է նրանց ու տանում դեպի վեր, դեպի վեր, դեպի պայծառ վերջալույսը, դեպի վճիտ երկինքը, լայն ու կապուտակ։ Նստում են աղջիկ ու տղա, լուռ ու մունջ, նստում են ու ականջ դնում և ասես ամբողջ կյանքում այդպես կնստեն, այդպես ականջ կդնեն, եթե Մուզիկան շարունակի նվագել։ Ահա Մուզիկան դադարեցնում է նվագը։ Ոչ ոք տեղից չի շարժվում, միայն թե չմարի, չլռի այն ձայնը, որ դեռ լսվում է անտառի թավուտում, տարածվում երկրի վրա ու հնչում երկնքում։ Անտառի բոլոր թևավորները լուռ են, գորտերը, որ այնքան կռկռան են, նրանք էլ են լուռ։ Դուրս են եկել ճահճից, նստել ճիմերի վրա ու անշարժացել, ասես անկենդան լինեն։ Իսկ թե հանկարծ Մուզիկան նվագում է տխուր, լալագին եղանակ, ասես անտառն էլ է լալիս, որտեղից որտեղ թախիծ է իջնում, ասես երկինքը արցունք է թափում։ Ամբողջ օրվա աշխատանքից հետո տուն են գնում մարդիկ, կին ու տղամարդ, և հենց որ այդ նվագը հասնում է ականջներին, կանգ են առնում։ Կանգ են առնում և այնպես է փուլ գալիս նրանց սիրտը, որ նույնիսկ տղամարդիկ, մազով, մորուքով ծերունիները լաց են լինում բարձրաձայն, ինչպես սգվոր կանայք են լալիս ննջեցյալի վրա։ Իսկ թե Մուզիկան այդ րոպեին հանկարծ փոխում է նվագը, տխուր եղանակի փոխարեն ուրախն է սկսում, ի՞նչ է պատահում։ Բոլորը նետում են մանգաղ գերանդի, եղան ու հեսան, ձեռքերը կանթում են կողերին ու պար սկսում։ Էն էլ ինչ պար։ Ծերունի ասես, կին թե երեխա, նույնիսկ ձիերը, խոտն ու ծաղիկը պարում են, պարում, ուրախ քրքջում։ Ահա այսպես դյութիչ էր Մուզիկան, դյութիչ, կախարդիչ։ Ինչպես ուզենար, այնպես կխաղար մարդկանց սրտի հետ։ Ու երբ Մուզիկան մեծացավ, իր համար մի ջութակ շինեց, թևի տակ դրեց ու գնաց աշխարհէ աշխարհ ման գալու, մարդկանց զվարճացնելու։ Ման է գալիս գյուղ է գյուղ, նվագում է իր ջութակը և ով լսում, իր տուն է կանչում նրան, ինչպես թանկագին հյուրի, ուտեցնում է, խմեցնում և դեռ ճամփի պաշար էլ է դնում հետը։ Այդպես էլ կապրեր Մուզիկան, բայց ցավն այն է, որ այդ աշխարհում անթիվ անհամար սատանաներ կային։ ամեն մի ճահճում, ամեն ձորակում սատանա էր ապրում և այդ պիղծ հոգիներից մարդիկ պրծում չունեին։ Սատանաները տեսնում են, որ մուզիկան որտեղ գնում է, որտեղ նվագում է իր ջութակը, այնտեղ մարդիկ ավելի քիչ մեղք են գործում։ Դրա համար էլ ատեցին մուզիկային։ Ախր չէ՞ որ սատանաներն են։ Նրանց օրը օր չի լինի, եթե մարդիկ հեռու լինեն մեղքերից։ Ահա մի օր մուզիկան անցնում է անտառով ու սատանաները սկսում են հետապնդել նրան։ Դե հիմի արդեն մենք սրանից կազատվենք, ասացին սատանաները։ Եվ մուզիկայի վրա 12 գայլ ուղարկեցին։ Գայլերը դուրս եկան ճանապարհը, կանգնել են, ատամներն են չխչխկացնում, իսկ աչքերը կլոր են, խոշոր, ոնց որ կողովներ, վառվում են, փայլում, ոնց որ կրակներ։ Մուզիկան կանգ առավ։ Ձեռքին ոչինչ չունի, որ կարողանա գայլերից պաշտպանվել, միայն ջութակն է ու մի փոքրիկ տոպրակ։ Ի՞նչ անեմ, մտածում է մուզիկան, ի՞նչ հնար գտնեմ։ Բայց ի՞նչ հնար կարելի է գտնել։ Մուզիկան տեսնում է, որ իր վերջը եկել է։ Նա տոպրակից հանեց իր ջութակը, որ գոնե մի վերջին անգամ նվագի, հենվեց ծառին ու կտնտոցը քսեց լարերին։ Ջութակը սկսեց խոսել ինչպես կենդանի արարած։ Անտառը լռեց, շունչն իրեն պահեց, ոչ մի տերև չի խշշում։ Իսկ գայլերը, ինչպես բացել էին երախները, այնպես էլ ասես քար կտրեցին։ Կանգնել լսում են մուզիկային և արցունքները գայլերի աչքերից հոսում են, հոսում ինքնաբերաբար։ Ահա մուզիկան դադարեցրեց նվագը, իջեցրեց ջութակը և ինչ տեսնի. Գայլերը շուռ եկան, գլուխները կախ, պոչներն իրենց քաշած հեռացան, քաշվեցին անտառ։ Իսկ մուզիկան իր ճանապարհը շարունակեց։ Գնաց, գնաց և հասավ մի գետի։ Արևն արդեն անտառի ետևն է անցել։ Միայն ծառերի գագաթներին են ընկնում նրա շողերը և ասես ոսկեզօծում են նրանց։ Չքնաղ երեկո էր։ Մուզիկան նստեց մի թամբի, հանեց ջութակը ու նվագեց։ Նվագեց այնպես լավ, այնպես ուրախ, որ երկինքն էլ, ջուրն էլ, հողն էլ պար սկսեցին։ Ջրի ոգին ինքն էլ չդիմացավ, պարել սկսեց հենց հատակում, գետի հատակում ու ոնց է պարում, ոնց է ցատկոտում։ Ու նրա պարից ջուրն ալեկոծվեց, դուրս եկավ ափերից, հոսեց, գնաց շրջակայքը հեղեղելու։ Ահա արդեն մոտեցավ անտառին։ Արդեն անտառը հեղեղեց։ Իսկ հենց այդ ժամանակ անտառի եզրին հավաքվել էին սատանաները մուզիկայի հոգեհացն ուտելու։ Ու ոնց վախեցան, սրտաճաք եղան, հազիվ գլուխները փրկեցին ջրից։ Այս ինչ փորձանք էր, մեր գլուխը եկավ, մտածում են նրանք։ Նայեցին այս կողմ, նայեցին այն կողմ, այս ինչ հրաշք է։ Ահա մուզիկան նստել է թամբին ողջ ու անվնաս, նստել է ու իր ջութակն է նվագում։ Բա ի՞նչ անենք մենք, լաց են լինում սատանաները։ Ինչպե՞ս ազատվենք այս մուզիկայից, սա մեզ օր չի տալիս։ Իսկ մուզիկան տեսավ, որ ջրի ոգին ուրախությունից բոլոր գյուղերն ու դաշտերը հեղեղում է։ Դադարեցրեց նվագը, ջութակը դրեց տոպրակի մեջ ու իր ճամփան շարունակեց։ Բայց դեռ մի 10 քայլ էլ չէր արել, պատահեցին երկու իշխան։ Լսիր, մուզիկա, ասում են այդ իշխանները, բարի եղիր, արի մեր խնջույքին նվագիր, ինչ կուզես կտանք, կուտես, կխմես, քնելու տեղ էլ կտանք։ Մտածեց, մտածեց մուզիկան։ Քնելու տեղ չունի, ծախսելու փող չունի եւ համաձայնեց։ Գնաց այդ իշխանների հետ նրանց խնջույքին նվագելու։ Գնացին հասան մի շքեղ, հարուստ տուն, նայում է մուզիկան, ինչքան իշխաններ եւ իշխանուհիներ կան այդտեղ։ Ահա նա հանեց իր ջութակը, պատրաստվեց նվագելու։ Իսկ հյուրերը դեռ գալիս են ու գալիս, տունը լիքը լցվել է։ Եվ ով որ գալիս է, նախ վազում է սեղանի մոտ, մատը թրջում է պնակի մեջ ու քսում իր աչքերին։ Զարմանում է մուզիկան։ Արի ես էլ փորձեմ, մտածում է նա։ Մատը խրեց պնակը եւ հենց որ աչքին դիպցրեց, այնպիսի բան տեսավ, որ շշմած մնաց։ Կարծես իշխաններն ու իշխանուհիները չեն էլ եղել այդտեղ։ Շուրջը դառնում ու պտտվում են պոզավոր սատանաներ ու փրչոտ վհուկներ։ Տունն էլ բոլորովին տան նման չի, այլ դժոխքի հնոցի։ Լավ, մտածում է մուզիկան, հիմա ես կնվագեմ, այնպես կնվագեմ, որ նրանք, այս սատանաները, դաղվեն։ Եվ նա սկսեց նվագել իր ջութակը։ Մի րոպե չանցած ամեն ինչ սկսեց պտույտ գալ քամու պես։ Սեղաններն ու աթոռները վերև են թռչում, ապա լուսամուտների փեղկերը տեղից պոկվեցին։ Դռները դուրս եկան ծխնիներից, իսկ պատերն ասես ոտ առան, տեղից շարժվեցին։ Եվ ինչպես կարող էին դիմանալ այդ նվագին։ Ոչ մի մեղ իր տեղը չմնաց։ Ամբողջ դժոխքը փշուր-փշուր եղավ։ Իսկ սատանաները գլուխ կոնծի կամ գլոր-գլոր, ցատկոտելով կամ ոստոստալով ցրվեցին աշխարհով մեկ, ով որտեղ կարող էր։ Այդ օրվանից սատանաները վախենում են մուզիկայից, էլ չեն կպչում նրան։ Իսկ մուզիկան շրջում է աշխարհէ աշխարհ, բարի մարդկանց սիրտն է ուրախացնում ու մխիթարում, իսկ վատերի սիրտը կտրում է անդանակ։